քո քուրիկը ի՞նչ է շատ լավ անում, իր տաղանդը ո՞րն է։ Շատ լավ պարում է։ Մենք երկուսս էլ հաճախում ենք պարի, բայց նա ավելի շատ է պարի հետ կապված։ Ես գրեթե չեմ սիրում պարել, որովհետև ես մտածում եմ, որ դա իմը չի, ես գեղեցիկ եմ պարում, եթե ուզում եմ, բայց ես չեմ սիրում այդ սպորտի ձևը։ Իսկ ո՞րն է քոնը։ Իմը նկարչությունը, գիտարը, երգը։ Ես այդպիսի բաներ սիրում եմ և ես տաղանդ ունեմ։ Իսկ դու ի՞նչ կասես քուրիկի մասին։ Նկարել, բայց երկուսիս մոտ էլ շատ տգեղ է ստացվում գրելը։ Հա, կա տենց բան։ Մայրիկը երկուսիս էլ ասում է սիրուն գրեք, որովհետև երկուսիս ձեռագիրն էլ այդքան լավը չէ։ Բայց որ մենք ուզում ենք, շատ գեղեցիկ ենք գրում։ Կարող ենք, ուղղակի Ուղղակի ոչ թե չենք ուզում, այլ մեզ դժվար է անդադար այդ սիրուն ձեռագրով գրել, որովհետև դրան ժամանակ է պետք, պետք է դանդաղ